Առավել ևս։ Ես հասկանում եմ, որ սա ձեր ինտելեկտին մեծ վիրավորանք է Լենա Նազարյանի խոսքերը մեջ բերել, այնուամենայնիվ խնդրեի դուք մեկնաբանեք, կանայք փոխանակ ասեն պայմանագիր քնքեք Ադրբեջանի հետ, ասում են ամրացրեք սահմանը։ Դե գիտեք, շատ ճիշտ ասեցիք, ես չգիտեմ, երբ որ նայում եմ ես իրա հայացքին, այնտեղ էլի կանայք կան, որ նայում եմ իրանց հայացքին, ես անկեղծորեն դիմում եմ բնությանը եւ ասում եմ, լավ, ինչի էլի, ինչի է բնությունը այսքան դաժան գտնվել այս մարդկանց հանդեպ։ Գիտեք, IQ-ի հետ լրջագույն խնդիրներ ունեցող մարդիկ են, բայց ասել, որ դե ամեղսունակ են, հա, եւ դրանով խնդիրը փակել չի լինի։ Այդ մարդիկ հա այսօր մանդատ ուն, այդ մարդիկ այսօր մանդատ ունեն։ Լենա Նազարյանը որտեղ մի հատ ճմրթած թուփ էր տենում, գնում էր այդ ճմրթած թուփը գրկում էր եւ բնապահպանական աղյուղորմ ճիչեր էր արցակում։ Տիկին Նազարյան, ես չտեսա ձեր ճիչերը, երբ որ ուրեմն թուրքը, հա, ձեր սիրած թուրքը սպիտակ ֆոսֆորով վառում էր մեր զինվորներին, ամոթ է, փոքր որդի ունեք, ձեր որդու մասին մտածեք, եթե դուք ուզում եք, որ ձեր որդին ապրի թուրքի համար պրախադնոյ դվոր դարձած Հայաստանում, ես չեմ ուզում, որ իմ երեխան այդ Հայաստանում ապրի, եւ ես թուրք չեմ տալու, հասկանում եք, ձեզ, ձեր նմաններին, Արփի Դավոյաններին, Մարիա Կարապետյաններին, թրքա հպատակություն քարոզողներին, դուք չեք լինելու նոր Հայաստանում, նոր Հայաստանում ամեն մեկիդ արածը, հա, արդարադատության առաջ եք կանգնելու բոլորդ, եւ ես կողմ եմ, որ ձեր բոլորի դատավարությունը լինի հրապարակում։ Այն Նիկոլը, որ անդադ գոռում էր ագորա, ագորա, հրապարակ, ես ամեն ինչ անելու եմ ագորայում, ես կողմ եմ, որ ձեզ բոլորին տանեն ազատության հրապարակ, դուք բոլորդ լինելու եք մեկ վանդակում եւ բոլորդ պատասխան եք տալու ամեն մեկը ձեր մեծ բուջուր մեղավորության համար, իսկ ու կոչես խորհրդանական ընդդիմությանը ուժի մեջ է, պատրաստ եք նախագիծ քրեական օրենսգրքում մահապատիժը վերականգնելու համար, վստահ եմ, դա մեզ պետք է գալու։ 2020 թվականին ունեցած անհաջողությունը չպետք է անհաջողություն, ու չէ, ունեցանք անհաջողություն, չպետք է դրանից ողբերգություն սարքել, Հովիկ Աղազարյան։ Դե հիմա ես այս սուբյեկտին պատասխանեմ, որդին կորցրած, ավելին քան որդին կորցրած մայրերից մեկն էր ասել, պարոն Աղազարյան, Աստված տա, որ այդ անհաջողությունը նաև քո ընտանիքում լինի, նաև քո, ավելին քան ասել էր որդին կորցրած մայրերից մեկը, ես չեմ կարող ասել։ Գաղափարը, որ չնայած դուք այսպես օր ցանցերում սատկացրել էիք այս անձին, գաղափարը, որ Ղարաբաղն Ադրբեջանի կազմում ապագա չունի, այսօր կարելի ասել, դա ճիշտ չի եղել ԿՊԿ-ի պատգամավոր Վիգեն։ Դե ուրեմն գիտեք, ով է Վիգեն Խաչատրյանը, մի հատ նայեք այդ մարդը, քանի այդ մարդը ես հաշվեցի, կարծեմ 15 կուսակցություն, ինչ ասես եղել է, լիբերալ, կոմունիստ, ես չգիտեմ, ինչ ասես, ռամկա, ինչ ասես եղել է այդ մարդը, ինքը այդ հետո ՄԱԿ Գուրգեն Արսենյանի կուսակցությունից, բնականաբար ինքը, հա, բայց ինքը հիմա Գուրգեն Արսենյանին տրված քվոտան է, ինքը Գուրգեն Արսենյանի attach-ն է, կպցրած attach-ն է, հա, attach file-ն է, էլի, հասկանում եք, կպցրած attach-ա, որ իր հետ ասել են, դե պարոն Արսենյան, ասել են ձեզ երկու քվոտա ենք տալի, հա, տես ում ես հետդ բերում, մի հատ ավելի արժանավոր մեկին բերեիք, անհարմար է, գիտեք, տարիքն առած մարդ է, չես էլ ուզում վիրավ որես, որտեվ ես իսկապես հավես չունեմ դատարաններ ընկնելու, հա, ասեն, որովհետև այդ ես ժամանակ չունեմ, ես ոչ թե վախենում եմ, այլ ես ժամանակ չունեմ, բայց միևնույնն է, ես գերագույն հաճույքով մասնակցելու եմ ձեր բոլորի դատավարությանը, եւ ես լինելու եմ մեղադրող կողմերից մեկը, որովհետև այն, ինչ որ դու կարել եք անձամբ նաեւ իմ ընտանիքի հետ, հա, իմ մեծ հայրենիքի հետ, Արցախի հետ, Հայաստանի հետ եւ իմ փոքր ընտանիքի հետ, դա լրջագույն քրեական հոդվածներ են, որոնց վերաբերյալ Արփի Դավոյանի եւ մյուսների վերաբերյալ ես բազմաթիվ ուրեմն քրեական գործեր եմ ուղարկել դատախազություն, բոլոր գործերը կարճվել են, բայց այդ բոլոր գործերը անպայմանորեն ես հատ բոլորիդ հետևից, ուրեմն իմ քրեական գործերով գալու եմ, հանկարծ չմտածեք, թե կպլստակ այդ ձեր եվրոպական միության կամ միացյալ նահանգների վիզայով կծլկեք, ոչ մեկը չեք ծլկելու,
Erdoğan-ի ուղարկած ինքնաթիռը անգամ չի կարողանալու Զվարթնոց օդանավակայանից վերև բարձրանալ ձեզ տեղափոխելու համար, իսկ հիմա բոլորը